պատերազմական վիճակում ենք, մենք անկախության, ազատության պատերազմ ենք մղում, մենք մղում ենք հազարավոր տարիների մեր պետականության վերականգնման, ամրապնդման քաղաքական կուրս, որի մասին վերջերս դուք գիտեք Հայաստանի Հանրապետության և աշխարհասփյուռ հայությանը դիմեց վարչապետը իր ուղերձով, որի հետ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը վերլուծելով այդ դրույթները, առաջադրված խնդիրներ իր համաձայնություն հայտնեց և նաև համաձայնության հետ միասին պնդեց, կտավ և այդպես շարունակում է, որ մենք սատարելու ենք Հայաստանի պետականությանը, դեմ ենք լինում բոլոր այն ուրեմն հոսանքներին, ազգայնական չագերտներում ավելի շատ այսպես գերազգայնական գործողություններին, որոնք չագերտավոր են և չեն խոմ Հայաստանի շահերից և որոնք ըստեղության սպասարկում են հիմնականում ռուսական մերնող պետականության շահերը։ Հիմա սա էլ որպես դրույթ, ուրեմն հայացք Երևանիցը, ես խնդրում եմ, դուք երբ որ իրադարձություններ գնահատեք, մի պահտիմեք ձեր մտածելու կարողությանը, անալիզին կամ վերլուծությանը և փորձեք ամեն ինչի իմաստավորել Երևանի տեսակետից, երբ որ դուք այդ փորձը կանեք, դուք կտեսնեք, թե ինչքան է բարձրանում, ինչքան են հարցերը ձեզ համար բարձրանում։ Հիմա ինչ կատարվեց, որովհետև առաջինը կատարվեց մի բան, որ կատաստրոֆիկ էր, ըստ էության Ղարաբաղյան կլանի, որի տակ թաքնված գործում է ռուսական գաղտնի ծառայությունը, այսօր տեսնում եք նաև բացահայտվում են Հայաստան դաշինքին սատարող ուժեր, որոնք Ստեփանակերտում որպես խանգենդի ուրեմն դառնում են պարետ, ուրեմն եւ ուրեմն հայաթափված մարզը, հանրապետությունը, քաղաքը փորձում են կառավարել Ադրբեջանի տեսակետից, և դա Հայաստան դաշինքի ուրեմն կլիշեի տակ, որը տպագրված է, նման բաներ։ Հիմա ուզում եմ ասեմ, որ ամեն ինչ կարծես թե պարզ է, բայց մենք հերթական անգամ, մենք մեր նախնիներից թողած հայրենիքի մի մեծ կտորը, հերոսական Արցախաշխարը պոկեցինք, տվեցինք մեր ոխերին թշնամու ձեռքով, միայն ոխերին թշնամու ձեռք։ Եթե դուք հիշում եք, ես անցած հաղորդաշարին էր, որ ասեցի, իրադարձությունները թավալ գլոր զարգանում են, մեր ոխերին բարեկամը ըստ էության իրականության մեջ վերածվել է ոխերին թշնամը և դա Ռուսաստանն է, ուրիշ ոչ մեկը, իհարկե կա Թուրքիա, կա Ադրբեջան, բայց գլխավոր ոխերին թշնամին Հայաստանի պետականության հաջորդի ուրեմն ստեղությունների առաջին և վերջին ջութակար Ռուսաստանն է։ Կարծում եմ դրա մեջ համոզվեց մեր ժողովրդի ամենառսահպատակ կամ ռսասեր կամ ռսամտազողության վարակված հատվածը, որ Արցախահայությունն էր, եսպես ուրեմն, ես սա ասում եմ ոչ վիրավորելու համար, բայց քաղաքագետը կամ գուսակցությունը չի կարող չունենալ հստակ տեսակետ, ինչու այսպես եղավ, մենք կարող էին, թե չէ։ Վերջերս ինչ-որ գաղափարական դիվերսաններ հանել են տարբեր ելույթներ, այդ թվում նաև տասնյակ տարիներ առաջ իմ արտահայտած այն տեսակետը, որ Ղարաբաղի հարցը լուծված է, Ղարաբաղի հարցը լուծված է մեկընդմիշտ, և ուրեմն պետք է առաջ նայենք, բայց այդ ասված այն հիմնավորումով, որ ինչպես որ մեզ համոզում էին, որ մենք ունենք բանակ, մենք ունենք գեներալիտետ, մենք ունենք Արցախում կայացած իշխանություն, իսկ Հայաստանը ուրեմն սատար է կանգնում հայության հետ միասին Արցախի Հանրապետությանը, բայց հիմա իրադարձությունները ցույց տվեցին, որ մենք դրանցից ոչ մեկը չենք ունեցել, մենք ունեցել ենք ԿԳԲ-ի ուրեմն լրտեսների, շպիոնների կառավարչական մի համակարգ, որոնք հայ տեսքով, որոնք այսօր ուրախությամբ երբ երջանիկ ձևով Եղլախի կները կզարանից տեղափոխվում են ուրեմն Բաքվի բանդեր, դուք տեսնում եք տենքները հանգիստ, առանձնապես մտահոգություն չկա և խուսափում են հավանաբար Երևան գալուց, որովհետև
պետք է Հայաստանում պատասխան տան, թե ինչու այդպես եղավ, եւ ինչ եղավ, ինչու համար այդպես։ Եվ այսպես, այսպես, դրա համար ես ասել եմ, ես նրանցից ոչ մեկին, ովքեր որ Բաքու են տանում, ոչ մեկին նկատմամբ ոչ մի խղճահարություն չունեմ։ Ակնհայտ է, որ իմ ենթադրությունն եմ ասում, որպես եզրակացություն վերլուծությունների, դրանք ռուսական գաղտնի ծառայության հավանաբար սպաներ են կամ ռուսական բանակի սպաներ, որոնք հայի դիմակի տակ, հայկական համազգեստով, դարբերանշանով ծառայել են Արցախի բանակում, անվտանգության ուժերում եւ այլն եւ այլն։ Ուրեմն ես դա պնդում եմ, որ սրանք իրականում հավանաբար ռուսական գաղտնի ծառայության սպասավորներ են եղել, որոնք ուրեմն կարողացան հաջողությամբ Արցախում ապահովել մեր բանակի, պաշտպանական բանակի ջախջախումը, դրանից առաջ 44-օրյա պատերազմի ջախջախումը եւ այդ ամբողջի վերադարձ Ադրբեջանին, որ իրեն հետ չէր։ Կարծում եմ, որ պատմության անիվը հունսուն են կարող է հետ դառնալ։ Բայց ես ուզում եմ ավելի կոնկրետանալ, որպեսզի մենք առաջ շարժվենք։ Դուք տեսաք այն, ուրեմն արտամղված մեր հայրենագիստների խոսքեր, որոնք գլխապատառ փախչում են իրենց բնորանից, ուրեմն եւ այդ փախչելը ուրեմն այսպես օբյեկտիվ հանգամանքներով է պայմանված, որտեղ վերջնաշրով ամեն ինչից վերև մեր հայրենի աշխարհի հետ միասին մեր ժողովրդի ֆիզիկական գոյությունն է եւ այդ արտամղումը եղավ։ Բայց եթե մեջը նկատեք, այդ ամբողջը կարծես այդ պրոցեսը տակացվում էր եւ ես կարող եմ ենթադրել, որ Արցախի ազգային իշխանությունները, որոնք մնացել էին Ստեփանակերտում Նորընդիր, հա, նախագահի եւ վերջին նախագահի գլխավորության, կարծես պրոցեսն արագացնում էին։ Պրոցեսն ավելի արագացավ եւ Խուճապայինի վերածվեց Ասկերանի, նախ ուրեմն բենզինի լցակարանի պայթյունից, ուրեմն հետո կամ ընթացքում, որի պատճառները մինչեւ հիմա անհայտ են։ Բայց ասեմ ձեզ մի բան, եթե մենք ձեզ հետ միասին քաղաքականությամբ ենք զբաղվում, մենք պետք է քաղաքականության ներքին շերտեր հասկանանք։ Ես կարող եմ ընդդեմ, որ բենզինի այդ պայթեցումը կազմակերպվեց, որպեսզի խուճապը ավելի մեծանա եւ տեղահանությունը որպես էթնիկական արտամղում, որի անունը էթնիկական զրտում է, ուրեմն ավելի արագանա։ Չեմ կարող տեսնելով, թե այստեղ արդեն ուրեմն Ռուբեն Վարդանյան, հա, նախկին երեք նախագահներ, ինչպիսի ուրեմն հանգստություն, եւ մյուսները, ինչպիսի հանգստությամբ են հազլվում Ադրբեջանի համաշխարհային ծառայություններին, կարող են պնդել, որ սրանք մասնակից էին այդ արտամղման գործին։ Ինձ համար շշմեցուցիչ մի բան կա, հայրենագիտներ, որի մասին ես կարող եմ ձեզ հետ կիսվել, ինչպես որ միշտ անգերց եղել եմ, հիմա էլ ասում եմ։ Ես ուրեմն հազարավոր չինովնիկներից, տասնյակ հարյուրավոր գեներալներից, դղյակատեր, հացթուղ, կոշկակար, խլեպարես եւ այլն, որ գիտեք, Արցախյան հատվածի մասին է խոսքը, բայց Հայաստանը դրանից զերծ չի եղել։ Մեկը չեղավ որպես արժանապատիվ, ուրեմն սպա, չեմ ասում հայ, թուրք, ռուս, որտեղ սպան գեներալը ունի արժանապատվություն, մեկը ինքնասպան չեղավ, մեկը ուրեմն որևէ մեղայականով հանդես չեկավ, չփորձեց ուրեմն իր կյանքին վերջ տալ։ Ես օրինակի համար ասեմ, որ այնպիսի մի վիճակ, ինչպիսի Հիտլերյան Գերմանիան ապրեց Ստալինգրադի ճակատամարտից հետո, երբ Պաուլյուսը 6-րդ բանակը կապիտուլացիայի ենթարկեց եւ ստիպված էր տանել, հանձնեց բանակը, այդ զորախումբը, 6-րդ բանակը, ուրեմն սովետական իշխանությանը, ես մոտավորապես հաշիվն եմ, 12 գեներալ ինքնասպան եղան, խելագարվում էին, հիմա ֆաշիստ էին, թե չէին ֆաշիստ, բայց դրանք շատ ավելին էին, քան ռուսական ֆաշիզմն է Պուտինի իշխանության ժամանակ, քան ադրբեջանական ֆաշիզմն է, ուրեմն, եւ քան այսպես նաեւ ֆաշիստական այն վերնախավը, որ տիրում էր Արցախը։ Մի գեներալի քթից արյուն չի եկել, մի գնդապետ վազելուց ոտը չի ճարթել,
Եվ բոլորը անհասկանալի ժամանակներում անհասկանալ վայրում հանձնվում են ուրեմն Ադրբեջանի համասան իշխանություններին, դնում են, իսկ են մեկը հիշում եք, որ բառաչում էր ռուսական կողմնորոշման իր հիմնավորումներով, արտաքին գործերի նախարարի նկատմամբ Դավիթ Բաբայան, որը հանդիսավորապես հայտարարեց և գնաց խաչելության մահմետական դարձած Շուշիում, այսօրվա իմաստով։ Պատկերացնում եք, դուք թերթեք պատմության էջերը, այսպիսի հանգիստ խղճով, որը մեկը թշնամուն չի հանձնվել։ Հասկանում եք ոնց, այս բոլորը մտածելու առիթ են տալիս և շատ-շատ բաներ են տալիս, թե ես ինչ է կատարվում։ Ասեմ, խնդիրն ինչի մեջ է, իմ կարծիքով, և քաղաքագիտությունը փորձելով իրադարձությունների ընթացքի խորքը մտնել, կարող է ձեզ ասել, վստահ եմ, որ ռուսական իշխանությունը Արցախի պետական ապարատում և բանակում և անվտանգության ուժերում տեղավորած իր հայ շպիոններին, լրտես գործակալներին, ուրեմն ցուցակով հանձնել է Ալիևին, միանշանակ։ Եթե ստուգեք, ժամանակը հավանաբար պատմաբանները, եթե անաչառություն ունենան, կպարզեն, որ սրանք ըստ էության գաղտնի այն 5-րդ չարասյունն էին, գաղտնի ծառայության գործակալներ, այլ, որոնք Ռուսաստանի շահերն էին զբաղվում, իսկ դրանց ամենակարկառուն են արտգործնախարար կոչված չգոյություններ, Դավիթ Բաբայանը, որը Ստեփանակերտից բառաչում էր ռուսական եղբայրների հետ եղբայրության մասին և դրամադրում էր, որոնք նաև Արայք Հարությունյանը այնքան չէ, որքան Շահրամանյան կոչվածը վիժեցրին արևմուտքի հետ կոնտակտների հնարավորությունը, որ Արցախայությանը կտար հնարավորություն ավելի մեռն ցավերով ազատվել այդ վիճակից։ Առաջ գնանք, ուրեմն իրականությունը շատ դաժան է, և մենք պարտավոր ենք ձեզ հետ միասին լինել դաժան մտածողության մեջ, որպես կյանքի մեջ ստացվի որոշակի մեղմություն։ Հիշեցեք հետևյալը, դուք հիշում եք, որ գեներալ Սամվել Բաբայանը, որը Արցախի ծնունդ է և Թաթարստանից ԿԳԲ-ի կամ ՖՍՊ-ի ուրեմն գնաց կազմով չէր եկել Ստեփանակերտ, այլ անտառներ ճեղկել իր հայրենի քաղաքը, ասել հայտարարեց, որ ինքը ունի հնարավորություն, որ Ադրբեջանի իշխանությունների հետ ուրեմն բանակցությունների մեջ մտնեն, և այդ բանակցություններով կարողանան առանց Մոսկվայի ցարի միջնորդության, որը բացառապես Արցախահայության արյան պատասխանատուն է առաջին և խառնակիչ է։ Ես հազար անգամ տարիներ շարունակ ձեզ ասել եմ, Ռուսաստանը խառնակչության միշտ պատերազմները բորբոքում, ընդհանուր կոնֆլիկտը տաքացնում և այլն։ Եվ նա փորձեց ռուսական գործոնը շրջանցելով, համոզելով իբրև թե Արցախի օրինական իշխանությունները, որպես սրանք կոնտակտի մեջ մտեն և Ադրբեջանի իշխանությունների հետ կարողանան համախոհության գալ, ընդ որում առաջարկում էր, որ ինչպես ռուսերենով ասում են, պարկեն մի քիչ իջեցնել, կարող մի գիծը կապույտ դարձնել, այսինքն գնան հնարավորություն բանակցություններ, բայց դուք տեսաք կոալիցիան իշխանությունը 3 կուսակցություն, ուրեմն 1 Արայք Հարությունյանը սպասարկողներ, դուք ավելի լավ գիտեք, մեկ ինչ-որ մի խմբավորում, իսկ դաշնակցի, որ 3 հոգով ներկայացված էր ազգային ժողովում, և բացի Սամվել Բաբայանի գլխավորած խմբակցությունը, ուրեմն գնացին գործարքի և Արցախում ուրեմն պետական հեղաշրջում արեցին։ Հիմա հայտնի է, որ Ալիևը սպառնացած է եղել, որ եթե դուք հեղաշրջում անեք, պատերազմ կլինի և ձեր արծերը ես կլուծեմ։ Ուրեմն ես ասեմ գաղտնիքը, սրանք իհարկե այնքան ուղեղ չունեին, որ իրենք վերլուծեին անեին, իրենք ուղղակի դավադիր բնույթին իրենց համապատասխան սև ու մութ գործեր էին անում, և 3 հոգեանոց խմբակցությունից, ուրեմն խորհրդանում ներկայացված, մեկից ազգային ժողովի նախագահին Թխուն Թովմասյանից հետո, որպեսզի նա կնիք աշխատեցնի ազգային ժողովի բանը, հանրապետության նոր նախագահ և նոր քաղաքական իրականություն առաջացնի։ Ինչքան ես գիտեմ, ուրեմն այսպիսի մի բան է եղել, որ ռուսներն ասել են չվախեք, դուք ընդրություն արեք, մենք ձեզ տեր եղել ենք ի ծնե,
Dacă urmă menac, își mince mernec, mince țolne, n-am zer mahana, ni vahec, duc, n-aha gahim pohec. E vespes, n-aha gahim pohecin, e vengan posa, am dundă, rusne vispes, miș ierele, hertagan, n-am cam să lans eșiter de rețin, e vailele, scharnevețin, gorțin, vorner, canerec, vare hamar, es nor ișhanuciune, vor coalițion ișhanuciune, Երեք խմբակցություններ գլուխները կախ գնացին ուրեմն Եվլախի կզարան, որից հետո ուղիղ գնացկագազները շարժվում են Բաքվի բանդեր, հասկանում եք ոնց է, եւ հանդեսեցին այն առաջարկը, որ գեներալն անում էր, բերեք, ասում էր, տվեք ինձ պատասխանատվություն, ես վիճակը կփրկեմ, կփորձեմ եւ վստահ եմ կփրկեմ. Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը միակ կուսակցությունն է, որը կուսակցության անունից բազմաթիվ հայտարարություններ արեց, իր կապերն ու հնարավորություններն օգտագործեց, դիմեց նաև Արցախահայությանը Ստեփանակերտի վերածննդի հրապարակում պաշտպանել Սամվել Բաբայանի եւ նրա ընկերների կողմից ուրեմն կազմակերպվելիք հանրահավաքին, բարեկամներ, դուք չներկայացաք, դուք ձեր գեներալի հետևից չգնացիք, դուք ԿԳԲ-ի ռուսական իշխանության դրածոների հետևից գնացիք։ Եվ եղավ այն, ինչ որ եղավ, եւ ստացվեց, որ երբ որ ժողովուրդը մնում է, պետությունը մնում է առանց երկընտրանքի, նրա համար աղետը ուրեմն անխուսափել է։ Եվ ես, ինչպես Հիտլերի ժամանակ եղավ, ուրեմն ասեմ, Հիտլերի ինքնասպանությունից հետո ուրեմն ֆելդմարշալը, ծովակալ Դյոնիցը դարձավ Գերմանիայի կանցլեր, մի 10 օր կառավարեց, թե 10 օր, ուղիղ 10 օր կառավարեց եւ Գերմանիան կապիտուլացիա ենթարկվեց։ Եվ ահա կոալիցիոն իշխանությունը, որ ասեցի ովքեր են, ուրեմն Շարլամանյան ինչեր, Սամվելի գլխավորությամբ նոր նախագահ թխված, ընդամենը 10 օր կառավարման ընթացքում հայոց բնորանը ոչ միայն զենքի ուժով ուրեմն դատարկեց, մի խոսքով ինչ որ լինելու, այդ փաստաթղթով հրաժարվեց այդ պետականությունից, սա ոչիվ է, փաստաթղթով ալիևը ստացավ Արցախը, ուրեմն սիրուն, ես ասեմ, որ այնտեղ նաև ռուսերեն ասել, որ դեմ եմ քաղաքացի շատ լավ է հասկանում, մի մեծ նագլություն արվեց նաև Հայաստանի Հանրապետության հանդեպ, այն կետով, որ Հայաստանի բանակը պետք է դուրս գա Արցախից, երբ որ դուք գիտեք Հայաստանի բանակը վաղուց 23 թվականի 21 թվականի փետրվարն է, թե ինչ, այդ ժամանակից վաղուց լքել էր Արցախի տարածքը եղած վիճակի, այսինքն այս ստորությունը Հայաստանի պետականության հանդեպ թողնվեց, ուրեմն այս նոր կոալիցիոն կառավարության իշխանության կողմից Սամվել Շահրամանյանի գլխավորությամբ, որն էլ ասում են այսօր Երևանի ժամանել, իսկ անվտանգության ուժերը նրանով պիտի զբաղվեն անպայմանորեն, Հայաստանի անվտանգության ուժերի մասին է, իմ կարծիքն այդպիսին է, եւ սրանք ուրեմն այդ խափանեցին, մի խոսքով ամեն ինչ, այսինքն Հայաստանն անգամ ներքաշեցին անխտրի մեջ, որ վաղը մյուս օրը Ռուսաստան Զախարովաներ, ուրեմն Մարգարիտա Սիմոնյաններ, չգիտեմ այնտեղ Էսկովներ, Պեսոկներ, Պուտիններ, Ալիևներ, որ ասել, որ հիմա էլ պետք է գանք ստուգենք Հայաստանի բանակը ինչ գործ ուներ Արցախում, երբ բանակը պարտությունից հետո ուրեմն հոհեմորեն դուրս էր բերվել, որպես Հայաստանի Հանրապետությունը չներքաշվի պատերազմի մեջ, ահա սրան ծառած ոչռային գործի ոչ միայն Արցախի հանձներն էր խնդիրը, որ փաստաթղթով կապիտուլացիայի ենթարկվեցին, ուղիղ կապիտուլացիայի ենթարկվեցին, այլ նաև խոցը թողեցին Հայաստանի համար. Ես ենթադրում եմ, որ սրանք այդ փաստաթղթը չեն կարդացել, չեն տեսել, հավանաբար ռուս մի գեներալ, միջնորդ, սրանց դեմը դրել է, երբ սրանք ռուսերեն չգիտեն, ուղղակի ստորագրել են, դե իրենք շուստրի գործարար կողոպտիշներն էին, մեծ հարստացած եւ այլն, իհարկե կոնկրետ ստորագրողների մասին չի խոսքը, եւ այլն, եւ որտեղ դա Ղարաբաղյան կլանի իշխանությունն էր, եւ ինչ ստացվեց, կլանը, որի ներկայացուցիչները
համապատասխան չէ, լուսանկարտաբանվեց, որոշում կայացրեցին Հայաստանի ազգնդիր, բան, Արցախի ազգնդիր նախագահների խորհրդաժողովում, այնտեղ կա Արկադի Ղոկասյան, այնտեղ կա Բակո Սահակյան, հին չեկիստը, Սամվել Շահրամանյան, նոր չեկիստը, եւ այսպես Արայիկ Հարությունյան, այսպեսով նախագահներով փաստաթղթով Արցախը հանրապետություն որպես լուծարեցին, պատկերացնում եք, ուրեմն ինչ եմ ուզում ասել, հա, այն իրադարձությունը, որ եղավ, իհարկե ես ասեմ, իմ տեսակ գլուխները քար էր, իրենք ինչ արեցին, արեցին. Եթե պիտի գնային, ասել են կրկնեմ, Եվլախի կզարան, եւ պետք է զրոյով ամեն ինչ վերջացնեին, բայց ինչ էր խանգարում, որ Սամվել Բաբայանին լսեին, առանց արոնահեղության մեր ժողովրդին տեղահանեին, բերեին, գոնե էտ անեին, ուրեմն խնդիրն այսպես է, պարզ է, որ իրենք այդ աղետը ռուսների թելադրանքով կազմակերպեցին, որ ինչպես ասվել է, իրենց միլիարդավոր դոլարների կողոպուտի փաստաթղթերը վերացնեն առաջին, և երկրորդը, որպեսի ասեն ժողովրդին, բայց ինչ անենք, չենք կարող կզարան չգնալ, և ինտեգրացիոն չգունե, ուրեմն ձողի վերա չենք կարող չնստել, որովհետև տեսնում եք Ադրբեջանի բանակը ջախջախում էր մեզ, ուրեմն այսպես, ահա այսպես սրա համար մերժվեց եւ այն առաջարկը, ալտերնատիվը եւ այլն, որովհետև այդպես ցանկանում են ռուսացարը, այդպես պետք է լիներ, որովհետև ռուսական նախատեսումն այդպիսին էր եւ վերջ, ուրեմն սրանց պարագայով։ Հիմա հետո եղավ տարօրինակը, որի մասին ես տասնյակ անգամներ տարիներ շարունակ կրկնել եմ, ասել եմ հայերի հետ, վրացիների հետ տարբեր, թուրքերի հետ տարբեր, նկատ ունեմ ազերի թուրքերին, և հայերի հետ տարբեր, ուրեմն ռուսները աշխատում են տարբեր մեթոդներով, ժամանակին ասել, որ ես էլ, քանի որ առիթ է իմացեք, պատմության էջերը պետք է իմանաք այնպես ինչպես կա, և ոչ այնպես ինչպես հայ պատմաշինարար ակադեմիկոսները չակերտավոր անշուշտ, սրանց ուղեղը, հավի ուղեղը շատերի, ուրեմն ձեզ ներկայացրել են, դասագրքերում գրում են, հատորներով գրվել են և այլն, ուրեմն ասեմ, ինչ ցարը մտել այսօր Կովկաս, ուրեմն դրանից հետո հայ ժողովրդի հետ նա աշխատել է հայոց եկեղեցու միջոցով, և դուք տեսնում եք ուրեմն անցակետում, որտեղ փոխանակում Գորիս և այլն տեղերում հայոց հայրապետ կոչված չեկիստը չհայտնվեց, երկու կաթողիկոսները, որոնք կոչերով ամիսներ շարունակ դիմում էին հաջորդին ապստանվել օրինական իշխանության դեմ, քարուքան տաներ Հայաստանի Հանրապետությունը, ուրեմն սրանք մատը մատին չխփեցին, և երկուսն էլ որևէ ձևով կամ որևէ հոգևորական կարող առանցին կանաբան եղել է, չեղան մեր աղետյալ ժողովրդի հետ այն օրերին, որ պարտավորին լինել, միշտեղ դուք գիտեք, որ Տևեր Զորի ճանապարհին մեր հոգևոր դասը իր ժողովրդի հետ էր, շատերը նաև թուրքերի հետ բանավեճի մեջ ասենք ընկան ժամանակին, ահա ձեզ ուրեմն հոգևորականներ, ահա ձեզ չեկիստներ, որոնք ուրեմն երբ պետության ներքին կյանքը խաթարել է պես, պետք անմիջապես չենել երևում, ես չեմ ասում Արցախի առաջնորդի մասին, որը գլնդելում, ասում են, որ օրամեկ թուրքական սրճարաններում նստած ղերլան է ծխում երջանիկ օրերը հիշելով իր ջահելությունը, և այսպիսի բաներ, ժողովուրդ ջան, կարող եք ստուգել, զանգեք գլեյդեր, ասեք ուր է Բարքև Սրբազանը, ամեն մեկը 10 հատ անեց կթափի դրա հասցեին, նույնը պիտի ուրեմն հիմա հարցը ուր էին հայոց կաթողիկոսները, երկու կաթողիկոս էլում համար են, ինչի համար են, բայց դավադիր խորհրդակցություններին և այլն, որոնք հաճույքով չէ, Պուտինի շքանշանները կախում են իրենց վզներից, ընդ որում շքանշան նամերությունը, դուք նկատեցեք, հաջորդի մոտ ընդունված էլ չի ավանդական իմաստով, հիմա շարժենք առաջ, որտեղ սա պիտի հասկանանք, այդպես ցանկանում էր ցարը, այդպես կատարվեց հիմա, և այսպես հանձնեցին, ինչ ասեմ էլ, Արցախ հանձնեցին փաստաթղթով, բայց ես ձեզ խոստանում եմ,
Առաջինը հաղորդումներից մեկին, չեմ ուզում այսօր իրադարձություններից առաջանալ, քաղաքական բացառապես նկատառումներով կասեմ այն հնարավորությունները, որ կա Արցախահայության եւ Արցախի բարակայով։ Ես կարծում եմ, որ շատ-շատ հարցեր հնարավոր է լուծել եւ օրինակ բերեմ, անցնեմ առաջ, չեմ ուզում դետալավորեմ։ Հարավարևելից պոկված այս կոնֆլիկտի զարգացման հետևանքով Կոսովո նահանգը ժամանակին 1.5 միլիոն ինչ-ինչ հանգամանքներում տողեց Կոսովոն, որից հետո կարծեմ 9 տարի էր, 9 տարվա չգիտեմ ինչերից հետո, դետալների մեջ չեմ ուզում մտնել և չեմ ուզում կոնկրետ խոսել, ասեցի ինչ նկատալ, Կոսովոն այսօր կա 1.5 միլիոն մարդը վերադարձել է իր բնորոշ ան։ Հիմա ասնենք առաջ, եւ այսպես ուրեմն, հիմա հարց եմ տալիս ձեզ, սրա նպատակը նաեւ այդ արագ տեղահանման, գիտեք որն էր, ենթադրում էին, որ Բոկոտն վիրավորված, ունեցվածքից զրկված, փախստականի վերաված Արցախայությունը ուրեմն գորիսով կլցվի դեպի Երևանի հրապարակ եւ Հայաստանում իշխանությունը տապալի, ահա ձեզ Բակոների, Սերժերի, Շերժերի կամ Ռոբիկների մտաղացումը, որ Մոսկվայի մտաղացումը, իրենք այդ ուղեղը չունեն, որ իրենք մտաղանային, որտեղ իրենք հրամաններ են կատարում։ Եվ այսպես ենթադրվում էր, հիմա կարող եմ ասել, Հայաստանում էլ տագնապով խնդիր կար, որ մեր հայրենակիցներին այդքան խոսքի, ինչպես այս փոքր հանրապետությունը ընդունելու, տեղաբաշխելու, բայց իր պատիվ կառավարության առած միջոցների, միջոցառումների հիմնականում, դուք գիտեք, եւ մեր ժողովրդի, որ նույն ժողովուրդն է, Արցախահայություն, թե Լոռվա հայություն, թե Շիրակի գոտու հայություն, որը խնդիր չկա, սյունյաց աշխարհի հայեր եւ այլն, ուրեմն այստեղ ինչ հոգատարությամբ, ինչ ցավով ընդունեցին եւ այլն, հիմա խնդիրն ինչ է, նպատակ էր դրված տապալել Հայաստանում պետականությունը եւ ձեզ վերաձեռ ռուսկի միրի ճորտերի, այդ գոզնանողները, որոնք այսօր դարձել են այդ Հայաստան խմբացության հետ շրջանառվող անդամները, գիտեք, այսօր սամացանցում նկարներ են տարածված, ինչ-որ մեկը Ստեփանակերտի պարետ է, Խանքենդի պարետ է դարձել Ալևի հրամանով, սա ուրեմն այս անձնավորությունը սեր կարողություն է ունեցել եւ ունի լուսանկարները, կան, դուք համացանցում տեսեք, Հայաստան խմբացության հետ, ուրեմն սրանց նպատակը Հայաստանը ռուսկի միր դարձնելն է, որ տապալվեցին հերթական անգամ եւ այսօր ծպտում չեն անում, մեռած են, թաղած չեն, բայց մեր ժողովուրդ ապրում է, մեր երկիրը ապրում է եւ փորձում է այդ հարցերը լուծել, ես վստահաբար կարող եմ ասել, որ մի քիչ համբերեք, մի քիչ մի վհատվեք, բոլորի հարցերը լուծվելու են, բոլորի համար տեղ լինելու է, բոլորի համար աշխատանք եւ այլն լինելու է, դա ժամանակի հարց է, հանրապետությունը փոքր է, միան խնդիրն է ստեղ, ուրիշ բան չկա, ես դա վստահաբար եմ ասում, որտեղ այս հարցերով քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը համագործակցում եւ իր համերաշխությունն է հայտնել կառավարության հետ, որի մասին նաեւ ձեզ հայտնում եմ, եւ շատերը կան, որ աշխատում են օգտակար լինել իրենց ուժերի չափով այս բոլոր իրավիճակներին։ Հիմա տեսեք ինչ է լինում, հարց եմ տալիս, ենթադրենք Աստված չանի, այն պատերազմը, որ նախատեսվում էր Ադրբեջանի հետ ընդհանուր Մոսկվայի նախագծով Ստեփանակերտի աղետից հետո, Հայաստանը այսօրերին ներքաշված լիներ պատերազմի մեջ եւ ավելված է, որ մեր ուժերը այն չեն այս վիճակում եւ մենք չենք կարողանա հաղթական պատերազմը ղել, դուք պատկերացնում եք ձեր վիճակը ուր էիք գալու, ինչ էիք անում, բայց հիմա կա Հայաստանը խաղաղ, ուրեմն աշխատող եւ ձեզ փորձում է մեր հայրենակիցների հարցերը լուծում, իր հարցերը լուծումը կարծում եմ առաջիկայում ավելի լավ է լինելու, այս կանը ուզում եմ ասել, որ ուրեմն բացադրություն, որպեսզի մենք իմանանք ինչ է կատարվում, հիմա այս հայվանները, ես իրավունք ունեմ ասելու, որոնք ստեղծեցին 44 օրյա պատերազմում պաշտպանության կազմալուծում, հայ գեներալ չինովնիկների մասին է խոսքը, որոնք մեր զինվորների սպանդը կազմակերպեցին ռուսների ցանկությամբ, թուրքերի ձեռքով,
ջրականում շուշին հանձնեցին այնպես ինչպես 1930 թվականին հեռավոր 100 տարի առաջ հայ բոլշևիկները բարոյական լքեցին բանակը եւ կարսը հանձնել տվեցին թուրքին ռուսների թելադրանքով այս նեոբոլշևիկները նույնն արեցին այստեղ եւ այս հարցի մեջ ուրեմն մենք այս պարզությունը պետք է ունենայինք եւ այլ, բայց ինչու սխալվեցին։ Ես ձեզ միշտ զգուշացրել եմ, հիմա էլ եմ ասում, հիմա դիմում եմ ռուսական գաղտնի ծառայության կոձերին, որոնք վխտում են Արցախը պարզ է, Արցախահայության հետ պարական պարզ է, նաեւ Հայաստանի հիմնարներում, փողոցներում անպատկառ եւ պետական հիմնարներում, ազգային ժողով եւ այլն։ Ուրեմն լսեք, ասում եմ, խլյակներ, ռուսները որպես կանոն, ինչ չեք հավատում Արայիկ Հարությունյանի հետևից գնացեք Բաքո Սահակյանների եւ այլն զինվորականների, ում որ Բաքու են դարել։ Ուրեմն դավաճանության պարտադրանքից հետո հայ իրեն ճորտերի ոտերը նվանում են, վրաները քայլում են եւ ոչնչացնում։ Հաստատ իմացեք, այստեղ ուրեմն տեսեք առաջին ում տարան։ Առաջինը տարան Մոսկվայից գործուղված մեկին, որը խնդիրը Հայաստանում քաղաքական իշխանությունը տապալելն էր։ Այնպես որ ես ընդհանրապես սրան չեմ ափսոսում։ Ուրեմն որը եկավ Արցախ եւ գեներալն ինչպես ասում է, նրա գործնեությամբ գլուխ բերվեց Կալցոն բլոկատան, դա Ռուբեն Վարդանյանն է, ապրելու երկիր, հասկանում եք, Թաթարստանի բոյարը, Թաթարստանի խանը։ Եվ առաջինը նրան տարը ամենախոշոր դեմքը Մոսկվայից գործուղված հայը, որը պիտի ոչ իրը գործեր Հայաստանի հանդեպ, առաջինը ռուսների կողմից պատասխանատվության ենթարկվեց։ Ես չեմ կասկածում, որ սրանց ցուցակը Ալիևին հանձնել է ուրեմն ռուսական գաղտնի ծառայությունը, եւ դրա համար են հատուկ առանձին վերցնում ու տանում։ Դրանք ենթադրում են, որ ռուսական գաղտնի ծառայության սպաներ են հայ տեսքով։ Դեմա ինչ ասեմ, բարով վայել են Բաքվի խցերը, որտեղից ես չեմ ուզում հատ ենթադրություն անեմ, բայց չեմ կարող չասել, որ դժվար թե դուրս կան երբևէ, ինչու՞։ Ռուսները իրենց հայ ճորտերի, իրենց նվիրված հայ ճորտերի ոչնչացումով զբաղվում են միշտ ուրիշի ձեռքով, որպեսզի իրենց ձեռները լվանան եւ մնան հայ ժողովրդի հազարավոր տարիների բարեկամը, ազնիվ նվիրյալ գործընկերը։ Ես չեմ կասկածում, որ մի օր էլ այդ Մոսկվայի, հա, ուրեմն Կրեմլի բարձր ամբիոններից հաճող այդ Սիմոնյաններ, չգիտեն ինչ, մի օր էլ դրանց են ոչնչացնելու, որ հետո ասեն, դե ինչ անենք, հայր դերեկան ողոմեն չէինք, հասկանում եք ոնց է, մենք էլի ձեր բարեկամն ենք, բայց ես բաց չենք տողելու։ Ուրեմն ես էլ էսպես, եկեք ես հարցը փակենք եւ ում կտանեն, կտանեն, այստեղ մենք չենք մեղավոր, իրենք են իրենց ճակատագիրը ստեղծել եւ անեն, կրկնեմ, որ տարնակ ձևով սրանցից մեծ մասը միլիարդատեր են, երևի բիլիոններ ունեն, եթե դրամով է, եթե դոլարով է, միլիարդներ։ Հիմա հարց է, բարով վայելեք ձեր գողացած դղյակները, Ստեփանակերտի, հա, ինչեր գեներալների թաղամասը մնաց թուրք փաշաներին, իսկ ձեզ մնաց Հավերժանեցկը, այն զինվորների, այն ժողովրդի, որոնց ճակատագրի հետ դուք խաղացիք ագահության պատճառով, ձեր տգիտության պատճառով, անխելքության եւ առնի եւ նաեւ ոխակալության ձեր հայրենակիցների հանդեպ ունեցած, թե ձեր ժողովուրդը ձեզ ինչ էր արել, մինչեւ հիմա ինձ անհասկանալի է, եւ ինչ էիք ուզում, ճորտի նման ձեզ համար աշխատում էին, այսպես ուրեմն, դրա համար կոչ եմ անում մեկ-մեկ, ովքեր մեզ ոչ իրեն գործել, ոչինչ, հետևեցեք Հիտլերյան Գերմանիայի բանակի գեներալներին եւ ձեզ գնդակարեք, սրբեք ձեր կենսագրության բիծը։ Մեկ է, այլևս դուք ոչ մարդկությանն եք պետք, ոչ հայ ժողովրդին, առավել քան Ռուսաստանին ընդհանրապես պետք չեք, դա իմացեք, Ռուսաստանին այլևս պետք չեք։ Հիմա նրանք երևի Երևանի եւ այլ ուրեմն պատվալներում ազգային ազատագրական պայքարի նոր հերոսներ են կերտում, որ օգտագործեն, նորից չպրտեն։ Սա ասում եք, սովորաբար ասում են, պատմությունից դասեր քաղեք, ասում են,
պատմությունից դասեր քաղեք։ Այս ելույթից հետո շատ չեկիստներ գնացեք Հայաստանի ազգային անվտանգության ծառայություն, հանձնեք ձեր պետականությանը, ասեք, որ ղալատ են արել, ռուսների համար շփյոն ենք աշխատել, այս երկիրը 5 տարի է թույլ չենք տալիս, որ այժմ հանգստանա, բայց ղալատ ենք արել, թուրքերեն եմ ասում, որտեղ ուրեմն հայերեն սրանք չեն հասկանում, իմացեք, վերջը դա է լինելու, ձեր համար բանեց, բոյ ռուս ուրեմն այսպես բոյարները հայ դավաճաններին, որոնք իրենց հելուանազան ստրուղներն են, վերջում ոչնչացնում են, ասեցի ինչու, որպեսի հետո իրենք մնան հաջորդի հավերժ բարեկամներ, բայց այդ բարեկամության վրա թեման փոխենք հիմա, ես ասեցի որպես եզրափակիչ մի բան, վերջացնենք, ասենք եւ այլն, հիմա կարծես թե կյանքը ուրիշ տեղ է գնում եւ մեր ժողովրդի աչքերը բացել է, տարիներ առաջ երբ ասում էի ռուսական վտանգի մասին, դուք հիշեք, ես սա նույնիսկ հեղափոխությունից առաջ էլ գողապետության 16-17 բլիցկրիգի պատերազմի, կանխարգելիչ պատերազմի, Եվրախին հարվածելու, ուրեմն Քուրարաքսյան Հայաստան ստեղծելու եւ այլն մասին ժամանակին, դա 14 թվականից սկսած ես անընդհատ ասել եմ, բացատրել եմ, պահանջել եմ, եւ եթե որևէ մեկը այդ ուղղությամբ ոչինչ չի արել, հիմա ասում եմ, բա ինչ էիք ասում, բառաչում եմ, ես ասում եմ, որ եթե պետություն, այո, զարգանար, չկողոպտեր, բոլոր ես հարցեր, ես աղետները մեր գլխին չեր կա, բայց թե ռուսական չեկայի հավատարիմ շների կազմակերպած պետություն, որ մենք այսօր տեսնում ենք, այդ իշխանության ներքին շերտեր, բնական է, որ ուրիշ վիճակ պետք է առաջացնեն և առաջացրեց, այնպես որ եթե հարցը չեք լուծում ատարբերակով, դա չի նշանակում, դա հնարավոր չէր, ուրեմն եթե խնդիր կա, պետք է լուծել և այն, օրինակը վերցրեք Ադրբեջանի ֆաշիստ Բանչուկիս նախագահից, Բռունցքը ինչպես է խփում և ամեն Բռունցք խփելուց ինչպես հետևականությամբ ուրեմն հարցերը լուծում, այն էլ անվիճելի հարցերը լուծում, անեիք, հասկանում եք ոնց է, անեիք նույնն է, տեսեք, հիմա ես կան ուրեմն, սա է պատմական զուգահեռ, որ տեսնեք, թե ինչպես են հարցերը լուծում, ես ընդհանրացնեմ ես հատվածը հետևյալով, ժողովուրդ ջան, համաշխարհային քաղաքականության ամենախոշոր դեմքերից մեկը, որի մասին կարծում եմ լսած կլինեք, դա Բիսմարկն է, Գերմանիայի կանցլերը, որը վերամիավորեց գերմանիաները, դարձրեց հզոր պետություն, ասում է, որ պետությունները ստեղծվում են երկաթով և արյունով, հա, կրկնեմ, պետությունները ստեղծվում են երկաթով և արյունով, նա ասում է, որ շտիկը, ինչ էր, մի խոսքով դա է, որ ստեղծում է իշխանություն և պետություն, դրա համար իհարկե մենք որպես ժողովրդավարական հանրապետություն դա պիտի հասկանանք օրենքների իրառության հետևողականության մեջ, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որ այսօր շատ ավելի վարպետ է կառավարում երկիրը, քան առաջ, և դա մեզ համար հաջողություն է, պատկերացրեք, եթե դա չլիներ, ուրեմն պետք է շատ ավելին աշխատի և շտապի, ինչ է պետք մեզ, հիմա ինչ եղել, եղել է, մեզ պետք է շատ հավաքվել, արագ կազմակերպվել, և նորից հին երկս երկել, գիտարդյունաբերական, տեխնոլոգիական, ինժիներական Հայաստան շտապ պետք է ստեղծեն, ունենք հնարավորություն, չէ, այո, ունենք ներքին ռեսուրսներ, ներքին դիտական պոտենցիալ ունեն, որ մեր հայկական է, իսկ բարեկամներն էլ հայտնվել են, ի տարբերություն ռուս ոխական բարեկամի, այսինքն ոխերին բարեկամից ոխերին թշնամու տեսքով հանդես եկող Ռուսաստանի, մենք ունենք դաշնակցային հարաբերությունների ձևավորման ընթացք, որտեղ հերթով ասեմ, Հնդկաստանն է, ժամանակագրական առումով նա շատ ավելի շուտ հայտնվեց, որտեղ է Ֆրանսիան, որի մասին ասել արդեն ավելորդ է խոսելը, որի ուրեմն ուղղությամբ դուք տեսնում եք ինչ արագ և հետևական քայլեր է անում Միացյալ Նահանգները, զարմանալի նաև Գերմանիայի ակտիվությունն է, ինչ եմ ուզում ասել, ուրեմն այս բոլորը խոսում են այն մասին, որ մենք եթե կազմակերպվենք, ես դժվարությունը, հա, վիշտը, ցավը, կորուստը պահելով
ուրեմն հիշողության մեջ փորձենք վերականգնվել, վստահ եղեք, Հայաստանը վերածնվելու է, դուք վերածնվելու եք, աշխարհում եք, եթե դուք ոչնչացնեք բոլոր նրանց, ես ֆիզիկական նկատի չունեմ, արհամարեք, ուրեմն կներեք բարի համար, թքեք, եթե թուքը քիչ կլինի, չինացի ու հնդկացի բերեք, թքոս սատկեցրեք նրանց, ովքեր գործում են Հայաստանի պետականության դեմ որպես հայ մարդիկ. Եթե մենք հավաքվում ենք մեր պետականության շուրջ, նկատի ունեցեք եւ բարեկամները եւ ներքին եւ համահայկական ռեսուրսը բավական է, երկիրը շատ արագ մոդեռնիզացիայի կամ արդիականացման տանելու, բանակը վերազինելու եւ այնի վերաբերյալ։ Ուրեմն սա իմացեք, որ սա հնարավորություն է եւ շատ ռեալ է, եթե դա չարեցինք, մեղավորը մենք ենք լինելու։ Ես մի առաջարկ ունեմ, հոգեբանական մի խնդիր է։ Հայության մեջ վաղուց նկատվել է մազոխիզմի հակունը, այսինքն ինքդ քեզ քննադատում ես մինչև վերջ, դու քեզ հոգե դատապետրում ես մինչև վերջ, սահակական բնավորության վատ տարագում գծերից մեկն է, հրաժարվեք ինքնախարազանումից, այո խնդիրներ կան, բայց այսպիսի վիճակում ուրիշ շահորդներ գուցե եւ չմնային, ես առաջարկում եմ, ինչպես ասում են ատամները սեղմած, զբաղվել վերաշինության գործով, եւ այս պարագայում մենք ունենանք հաջողություն, ասեմ ինչու, ինչ եղել է, առաջը ես ստատիկ վիճակը նկատի ունեմ, մենք հանրապետություն, Հայաստանի հանրապետությունը տեղափոխվել մեր հայրենիքի մի հատվածի հայությունն ամբողջապես, եւ սա մարդկային ռեսուրս է, ահռելի ռեսուրս է եկել, ուրեմն զինվորականներ, բժիշկներ, լավ բանվորներ, լավ գյուղատնտեսներ, հողագործներ, եւ ահռելի մեր, եթե նկատի ունենանք մեր 30,000 պայմանական քառակուսի կիլոմետրանոց Հայաստանը, եւ եթե նկատի ունենանք, որ մենք 2.5 միլիոն ենք, իմ ավել պակաս ես պայմանական բաներ եմ ասում, եւ այլն, մենք ունեցել ենք մեր հայրենակիցների դժբախտության հետ զուգահեռ նաեւ, եւ մեր ժողովրդի դժբախտության հետ զուգահեռ նաեւ մի միտում, որը տալիս է ուժ, կազմակերպվածություն, եւ այլն, եւ այլն, օրինակ բանակ կարող են զորակոչվել, լավ կլինի, որ կանավոր կնան, բանակային պաշտպանության լավագույն փորձ ունեցող մեր Արցախում ծառայած զինվորականներ, դուք պատկերացնում եք Հայաստանի բանակի վիճակ ինչքան կլավանա, եւ նման բաներ, մանավանդ որ ես հաստատ գիտեմ, որ բանակի ռեֆորմի արդյունքով աշխատավարձերը շատ բարձրացել են, արտոնություններ կառավարությունը անընդհատ սահմանում է, եւ այն եւ այն, հիմա տեսեք, նաեւ ֆրանսիացիներն են հայտնվել, որոնք բանակի վերազինության տեխնիկական հագեցվածության հետ համագործակցաբար գործ են անելու, այդպես է նաև Հնդկաստանի պարագան, այդպես է լինելու, կարծում եմ Միացյալ Նահանգներ, եւ այլն, շատ լավ կլիներ, եթե կառավարությունն աշխատեր գերմանացիների հետ այս ուղղությամբ, ուրեմն այսպես շարունակենք, եւ էլ չասեմ մնացածը, ուրեմն ուղղակիորեն պլանավորված կարգով այս հարցերը մենք պետք է լուծենք, նաեւ ֆիլմաներ, ընկերություններ, եւ այլն, պիտի ասեմ, որ ես բազմաթիվ ընկերություններ գիտեմ, որոնք կամավոր ձևով օգնելու համար ուրեմն դիմում են զողողությունների, ընդունում են մեր հայրենակիցներին, այս շարժումը պետք է մեծացնել, ընդգրկել, եւ այլն, բայց արցախական հետեւյալն եմ ուզում ասել, սիրելի հայրենակիցներ, ձեր գլխին փորձանքը բերել է Ղարաբաղ, Ղարաբաղյան կլանը, Ղարաբաղ կոմիտեի նախկին դերակատարները, ուրեմն, բաց հիմնականում Ղարաբաղյան կլանը, Զորի Բալայանի գաղափարական թունավորման այդ ամբողջով, ուրեմն դա համար ինչ եմ ուզում ասել, որպես արցախահայր ես առաջարկում եմ ընդհանրապես Ղարաբաղցի տերմինը շրջանառությունից անել, տեսնում եք թուրքերը ոնց են անուններն արագ փոխում, իսկ դուք հազարավոր տարիների թուրքական, պարսկական, ռուսական անունների մեջ եք մնում, ուրեմն ինչ ասելիքս, չփորձեք հանկարծ քայֆաներ ստեղծեք, չփորձեք որպես Ղարաբաղցիներ հանդես գաք ինչ որ բաներ, մենք բոլորս մեր հարազատներին սիրում ենք, իմ միանշանակ է, բայց մենք ձեզ էլ ենք սիրում, դուք պետք է սիրեք Հայաստանի ժողովրդին, որ տասնյակ տարիներ ոչ մի բան
Vorbe și eu, din Gahka Tabrelo, tu te spune că ai stane viciate, din Hazaravur, nehuciunneri, ureman, canalul, ai pe se naiv, asenzes. Sfârcarul cea naiv, hatvață, vor amărunci, spasarcheț, arțahi date, vor generalnere, veradzeți și atancam. Ureman, dehiacneri, vor ne șampaltarav. Mănați, ureman, tu pașanerin. Asta e tchantirici. Uzumem aser, vor aser va imasto, duc ce porțec, ureman, hambavolune la racasnec, manavant. Gărgănem, Artsakhi, Jehoverti, Vohperbucean, Megavore, Garabagian, Kalamne. Voronțis min nahaganeli, nikanisin, daram bilico, debi baku. Mănați azi nerkătanen, e pe șarnadin. Sărance, ieri, bailo, bam, matroske, dișina tanemiur, anjamana, ghebaestana. Հաղթանակով դուրս կա, այս պայքարից պետական ճավստաբար ռուսները իրենց ճորտերին պիտի տանեն, իրենց բանդեր տնեն։ Եվ դա օրենք է, ասեցի, չգրված օրենքը, որ պատմության մեջ եղել է։ Ուրեմն ես գտնում եմ, որ մենք համերաշխություն աշխարհի հետ որոնելուց առաջ, մեր երկրի ներսում պետք է ունենանք ներդաշնակություն, իրար հետ համագործակցություն, իրար ձեռք-ձեռքի մեկնելու և ես ծանրությունը տանելու մնացածը ժամանակ ինքը ցույց կտա։ Այսպես ուրեմն, հիմա էլ այսպես, ես մի բան եմ ասում, վերջացնեմ ժողովրդ, գիտեք, որ նորից ուրեմն տարնակ ձևով Սյունիքի վերաբերյալ Զանգեզուրի որպես միջանցք խոսակցություն ակտուալացել է, բայց տարնակ ձևով դա շատ ավելի արագ շատ է քննարկում հաներ հայաստանյան մամուլում տեղեկատվության միջոցներում, քան թե համաշխարհայինում, իհարկե ընդեղ է քննարկվում, դա թուրքական, ռուսական բաներն են, որտեղ Զանգեզուրը թուրքի ձեռով ադրբեջանցի ուզում է Ռուսաստանը, ուրիշ ոչ մեկը, բայց դա չի լինելու, ես էլ ասում եմ, որ դա չի լինելու, որտեղ դրա հետ համաձայն չեն ոչ մեկը, եւ այլն, հիմա չենք մենք տաբի մեջ, հետաքրքիր նայն է, որ ես ողբերգության տրակը անընդհատ ուրեմն ազատություն ռադիոկայանն է տակացնում, որը ինչքան ես գիտեմ, ամերիկյան կոնգրեսի փողերով է, բայց ոնց որ թե Ռուսաստանի ձայնափողը լինի, ամեն վատբան կառավարության դեմ, ամեն մի ելույթ լուսաբանում են ոտից գլուխ, որևէ հաջողության մասին սրանք չեն խոսում։ Ես առաջարկում եմ զգուշ լինել այդ պայքեջեր և այլն, հասկանալ նաև ովքեր են սեփականատերերը, այդ մեկը երև ազատության հայկական ծառայություն հավանվար ռուսները գնել են վաղուց, իրենք այդ խասյակն ունեն։ Հասկանում եք ինչ կգամ էր, ով իմանա, բայց դա ամերիկյան տեսակետի վստահաբար իմացեք։ Ինչ եմ ուզում ասել, մենք պետք է բացվենք մեր դաշնակիցների հետ, ներքինի մասին ասեցի, հետո մերկուսակցության տեսակետը տնտեսության, մշակույթի և այլն վերաբերյալ ավելի կոնկրետ ես ձեզ կներկայացնեմ, բայց պիտի բացվենք դեպի աշխարհ, ավրավել քան պետք է սերտանանք Հնդկաստանի հետ, հերթով եմ ասում, շատ պիտի ավելի կանոնավորենք մեր հարաբերությունները Իրանի Իսլամական Հանրապետության հետ, իրենք էլ մեր պրոբլեմները պիտք է լավ հասկանան, ասել եմ, կրկնում եմ և բարսիկ բարեկամների հետ հանդիպելուց ասում եմ, որ մեր ձեր քաղաքական իմաստությունը, այն ժամանակ, երբ Հայաստանի բանակը կանգնած էր, Արցախի պաշտպանական բանակը հորադիզում էր, դուք Հայաստանի հետ ունեիք 170 կիլոմետր ուրեմն ընդհանուր սահման, մինչև Մեղրի, Մեղրիից մինչև Ագարակ 46 հեկտար, մոտավորապես 210 կիլոմետր դուք հանգիստ սահման ունեք, որտեղ որը մեկը ձեզ ոչինչ չէր սպառնում։ Հիմա այս պայմաններում ինչ ստացվեց, դուք չգիտեմ ինչ հաշիվներով, կարծում եմ սխալ հաշիվներ են եղել, սխալ հաշվի արդյունքով ունեցակ 170 կիլոմետր նվեր ադրբեջանա-թուրքական պետականության հետ սահմանը պահելու համար։ Ինձ թվում է, որ մեր բարսիկ բարեկամներ Իրանի Իսլամական Հանրապետությունը այս բաները հաշվի կառնի, շատ ավելի հետևողական կլինի հարաբերությունների մակարդակը Իրանի և Հայաստանի միջև բարձրացնելու, որտեղ մեկս մյուսի համար չափազանց կենսական են, և ասեմ ձեզ, Հայաստանի կառավարությունը պիտի սկսի շատ ավելի ակտիվ և արագ աշխատել Թեհրան, Թավրիզ,
Հնդկաստանով եկած եւ Զանգեզուրով կամ Սյունիքով բաշրացող այն մայրուղու գործարկումով, որը բերում է դեպի Եվրոպա, Սերծով եւ այլն։ Դիտեք, ես նկատի ունեմ Ագարակ, Մեղրի, Քաջարան եւ այլն, էլի Կապան, որից հետո ընդք գիտեք, որ ճանապարհը շատ ավելի կարճացել է, դեպի Սիսիանի հատվածը դուրս գալիս, եւ այսպես Երևան եւ այլն։ Այս ճանապարհը պիտի գործարկվի, եւ սա կլինի մեր պատասխանը բոլոր ոսոխներին, առաջին հերթին ռուսներին, երկրորդը թուրքերին եւ երրորդ ադրբեջանցիներին, եւ դա լինելու է, բայց պետք է արագացնել, շտապել եւ այլն։ Եվ հայցյան ես քո չեմ անում, մի քիչ արագ մտածեք, արագ աշխատեք, քիչ խոսեք, շատ գործ արեք, քիչ քննարկեք հարցերը, եթե մտածել եք, աշխատեք հարցերը լուծել, հետո քննարկեք, քննարկելու շատ բաներ չկան։ Եվ այս օրերին մենք բոլորս պարտավոր ենք լինելու կառավարության կողքին, որպեսզի նա ավելի ճկուն աշխատի, ավելի հետևողական եւ այլն։ Ինչ եմ ուզում ասել, եթե ուզում ենք մեր հաջողությունը, մնացածը, ինչպես ասում է հայ ժողովրդի դարավոր խոսքը, Աստված ողորմած է եւ ոչինչ գորած չի, այդ բոլորը կարգավորել հնարավոր է եւ այլն։ Այսինքն մենակ մի բան ասեմ, որ դիմում եմ Կալիֆորնիայի մեր հարինակիցներին, ասել են կրկնեմ, Կալիֆորնիան Միացյալ Նահանգների այն նահանգն է, որը տնտեսական հզորությամբ առաջինն է այդ պետության մեջ, բայց Կալիֆորնիայի տնտեսական հզորությունը աշխարհում 6-րդն է, ինքը որպես մի նահանգ 6-րդ համաշխարհային տնտեսության բաժին։ Դուք պատկերացնում եք, իսկ մեր ժողովրդի ամենասպար հատվածը կենտրոնացած է Կալիֆորնիայում, Լոս Անջելես, Գլենդեյլ եւ այլն, եւ այլն, Սան Ֆրանցիսկո։ Ինչ եմ ուզում ասել, մենք պետք է փորձենք մեր հարաբերությունները Կալիֆորնիայի նահանգի հետ միջպետական հարաբերությունների որակ տանք։ Գլենդեյլի, թե Լոս Անջելեսի հյուպատոսարանը պիտի աշխատի ամենայն քրտնաջանությամբ, ամենայն եւ շատ լավ ակտիվությամբ, ուրեմն համուն Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Նահանգների պետական շահերի։ Ես նկատի ունեմ մեր համալքի հարազատներ Երևան, Եվան, Եվանը։ Միջպետական հարաբերությունները շատ արագ մեզ դուրս կբերեն տեխնոլոգիաների այն շտեմարանը, որը Միացյալ Նահանգներն ինչ ասեն, օրենքը, կարգը, կանոնը եւ այլն։ Իմացեք, ինչքան մենք շատ կմերձենանք Միացյալ Նահանգների հետ, Ղարաբաղյան կլանի պարագլուխների պատասխանատվություն կանչելու հեշտ, գործը հեշտ դառնի, այլևս Պուտինները չեն խանգարի դրանց հարցի լուծմանը։ Երկրորդ, ուզում եմ ասել Ֆրանսիան, որի մասին դե այսպես ասել, Ֆրանսիայի դիվանագիտական ծառայությունները լավ չեն աշխատում, դա ես տեղեկացված եմ, եւ ուրեմն այս ուղղությամբ արտգործ նախարարությունը գլխավոր երկրներում շատ արագ միջոցներ պետք է ձեռնարկի, Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Գերմանիայում եւ այլուր եվրոպական այլ երկրներում մեր դիվանագիտական աշխատանքն ակտիվացնելու, եւ գլխավորը դեսպանատներում ռուսական շփումներ հայտնաբերելու, վզակոթերին դուրս կատարելու, շփրտելու դուրս եւ ասելու, սա ռուսական շփում է, Պողոս Պողոսյան, այ ռուսական շփում է, այսինչ Աշոտ Էսինչյան, սա ռուսական շփում է, եւ դրանց պետք է վխտում են ամենտեղ։ Հիմա գիտեմ, որ վիճակը շատ է բարվոքվել, բայց ես չեմ կարող չհիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության արտգործ նախարարությունը մեր ամենածանր օրերին, Սև Լճի ժամանակներում, արտգործ նախարարության չինովնիկությունը, բացի բարձր որ արտգործ նախարարը, հիշում եք, գործատուրդ է, դասատուլ էին հայտարարել, սովատուլ էին հայտարարել, գաղափարի չեկիստները, փող նախարարներից ոչ մեկը, ինչքան ես գիտեմ, 3 ամիս չէին աշխատում, ժողովրդը գուցե եւ տեղյակ չէր այն ժամանակ, եւ դիվանագիտական աշխատանք գիտեք մեզ համար ինչ է, դրա համար այս հիմնարները պիտի մաքրվեն, ոտից գլուխ ռազմական նախարարություն պիտի մաքրվի, պիտի հայտնաբերվեն ռուսական հարշտյոններ եւ դուրս շպրտվեն, եւ այսպես չընդառաջեմ, սա կառավարության հարց է, առանց աղմուկի, առանց բանի կարելի անել։ Այսպիսով ուրեմն ասեմ, որ վերջին տեղեկատվությունը, տեսնում եք, որ Արևմուտքը օժանդակում է, Արևմուտքը Հայաստանի Հանրապետության 29.8%-ական այդ ամբողջը ընդունում է, տարածքի ամբողջականությունը, եւ Ալիևին պարտավորեցնում է ուրեմն դա ընդունել հայտարարությունով, փաստաթղթով եւ այլն, որ
նախատեսվում դետալների մեջ չմտնում գրենատային վաղը այդ հարցը լուծել բայց իր հավատարիմ շանը ես Պուտինը նկատի ունեմ Ալիևին նկատի ունեմ Պուտինը իր հավատարիմ շանը թույլ չտվեց գրենատա գնալ եւ այսպես որովհետեւ այդ պայմանավորվածությունը չլինի Ալմատայի այդ պայմանագիրը որը ստորագրվել է ժամանակին համաձայնությունը Լևոն Տեր-Պետրոսյանի համացանցում կա ստորագրությունում ուրեմն Ադրբեջանի տարածքային ամբողջական ճանաչման վերաբերյալ որովհետեւ այդ փաստաթուղթը չգործի եւ այլն որ ուրեմն Կրեմլից այն բարձր ամբիոններից բառաչելու հնարավորություն լինի թե Հայաստանի արևելյան սահմանները հայտնի չեն Ալմատայի փաստաթղթով ամեն ինչ հայտնի է ուրեմն ես որովհետեւ չլինի եւ Ալիևը Էթնիկական զտման համար պատասխանատվության չեն թարգի, որի հանցագիծը ռուսական խաղապա օկուպացիոն ուժն է, իրենք չէ կազմակերպեցին բլոկատան հանձնեցին ադրբեջանցիներին։ Իրենք հարցրեք արցախահայեր մեր հայրենակիցներին, որ վերջին օրերին տեսեք թե խաղապա կոչված ճիվաղները ինչպես են վերաբերվել իրենց դիմաց ուրեմն հայ քաղաքացական բնակչության այնպես ինչպես թուրք ենիչերիները գաղտի ճանապարհին վերաբերվում էին իրենց ձևերով գաղտական հայության եղավ ուրեմն չեմ ուզում ասել այսպես ուրեմն այս բոլորը որովհետեւ չլինի Մարիա Զախարովաները Ալիևին ուրեմն չթողեցին դնա գրանատա եւ այդ պետությունների ղեկավարների հետ միասին ուրեմն այդ համաձայնությանը գալ քննարկել եւ այլն բայց Ուզում եմ ասել, որ քաղաքականությունը շատ դժվար բան է եւ շատ են բան չանեք, էլի։ Խաղաղությունը իհարկե փաստաթղթով շատ լավ բան է, բայց խաղաղությունը փաստաթղթով չէ, որ լինում է։ Մենք պետք է մեր երկիրը ինչքան կվերականգնենք, այնքան հեղինակությունը կբարձրանա եւ մենք կունենանք այն, ինչ որ դուք ուզում եք։ Եվ այսպես ուրեմն, յուրաքանչյուր ժողովրդի ոտի կանգնելու խնդիրը իր խնդիրն է։ Յուրաքանչյուրը պետք է պետականություն ստեղծի Եվ ես որպես միկուսացիան նախագահ, որտեղ դիրում է պետականապաշտության տեսակետը, ձեզ առաջարկում եմ, պետականապաշտություն ուրիշ ոչինչ, եթե դուք մեր պետականության օրենքի, կարգի, կանոնի հետևից գնաք, իմացեք, որ շատ արագ ենք ոտի կանգնելու և շատ ավելի զարգացած մեր բարեկամների օգնությամբ և արդիական պետություն ենք ունենալու։ Իսկ ռասասեր ստրուկներին ասեմ, որ Ռուսաստանը կործանվելու է, Հայաստանը մնալու է, Ռուսաստանը կործանվելու է, կամ էլ ուրեմն կործանվելուց հետո ոտի չի կարողանալու կանգնել, դրա համար մեզ պետք է նաև այս հանրապետության ռսաթափություն, փողոցներ, թատրոններ, կինոնկարի, չգիտեմ, սրահներ եւ այլն, այդ բոլորը պետք է մաքրվի, ռուսականությունը Հայաստանից պետք է չեկվի, որտեղ ռուսականությունը Հայաստանի հետ վարվեց ինչպես դշնամու մի ժողովրդի, որը դույլերով արյուն է եւ մտքով տվել է հանճարներ ռուսական պետականության համար, իսկ նրան տանտուներ է որպես թուլություն, որպես ստրուկից ստացած բարդատիր եւ այլն եւ այլն։ Բայց դա գիտեք որ այդպես չի եւ այլն։ Եվ հիմա կրթության բանը, կրթության նախարարությանն է կարծել։ Դուք գիտեք որ արձանձրում է այն հարցը, որ Կինո Մոսկվան վերացվի, վերանվանվի Շարլ Ազնավուրի անունով եւ կարծում եմ շատ շտապ այդ անունները պիտի փոխեն։ Կինո Մոսկվա, Կինո Ռասիա, Լենինգրադյան փողոց, մաքրվեք, առանց մաքրվելու ոչինչ չի լինելու։ Եմ մի վախեք, ոչինչ չի լինելու։ Ուրեմն այդ իմաստով կարող եք վրացիներից օրինակ վերցնել։ Ունեցեք ռուսեր հայերեն տարի, հայերեն գրի, հայոց լեզվի պաշտամունք այնպես, ինչպես վերացիները պաշտում են իրենց լեզուն, իրենց պատմություն, իրենց թատրոն եւ այլն։ Եվ դուք, եթե սա կարնեք, կլինի նկատի ունեցեք աշխարհում ձեր հանդեպ վերաբերմունքը շատ ավելի լավ կլինի։ Երբ որ աշխարհը մեզ գտաթարի ռուսի քոց դիտեր, այդպես է եղել տասնյակ տարիներ, իմացեք, որ Ղարաբաղյան կլանչի ով էլ լինի, մեզ վնասել չի կարող, մեր երկիր պիտի լինի իրավական պետություն, ժողովրդավարական պետություն, Եվ այլն, եւ մենք կարող ենք հաղթահարել շատ բաներ, բայց դրա համար շատ աշխատել է պետք, գիշեր ցերեկ աշխատել է պետք, որոնել է պետք, մտածել եւ այլն։ Այսքան բարեկամներ այսօր
մենք կշարունակենք հայաց Երևանի ցավորտաշարը, ես նաև կշարունակեմ իմ ընկերների հետ շրջայցերը Հայաստանի տարբեր մարզերից, դուք հաղորդումներ իրական պատկեր կունենաք, իսկ աչքին նոր հարցերը, ինչպես որ եղել է, նաև կտեղափոխեմ ուրեմն վարչապետի հետ այդ համագործակցության այն ձևաչափը, որով արտախորհրդարանական ուրեմն ոչ ռևանշիստական գուսակցությունները հավաքվում են քննարկում եւ այն ես խնդիրները կներկայացնեմ քննարկենք եւ այն եւ կարող են գուսակցեն անմիջապես որ այն հարցերը որ մենք պաշտպանացրել ենք որոնք շուտ 80-90% միշտ ընդունվել կատարվել են ես եմ ձեզ տեղեկություն որտեղ մենք գաղտնի ոչինչ չենք անում մենք գաղտնի գործնություն Հայաստանում դատապարտում ենք չենք ընդունում որ մեր երկիրը պիտի բաց լինի ժողովրդական լինի Եմ մեր առաջինը շինադանի համար, հետո մնացածների համար, կարծում եմ, որ այս ճանապարհը ճիշտ է, առանց որտեղ ժողովրդի աջակցության որևէ կառավարություն չի կարող հաջողություն ունենալ, այ եթե ժողովրդավարություն իրականում լիներ Արցախում, ռուսական կարգեպեն չէր կարող այդ կամ բոլոր գործակալներին, նախագաների, գեներալների տեսքով տեղավորել կամ հավաքագրել, բայց ինչ եղել է, եղել է, Ես ձեզ առաջարկում եմ շարժվել առաջ, առաջ նայել, որ իսկ որպես քրիստոնյա ժողովրդավարական գուսակցության նախագահ գտնում եմ, որ մենք առաջագործության հայրենիքն ու պետություն ենք, եւ մենք պարտավոր ենք գնալու այդ ճանապարհով դեպի առաջագործություն։